հաջորդ խայտառակությունն է, մեծ այսպես պրոյեկտը, ակադեմիական քաղաք կոչված է։ Դա ծայրից ծայր ապուշություն է, որովհետև այդ ձևի պրոյեկտ Հայաստանում ուղղակիորեն չէր կարելի իրականացնել։ Նախ ֆինանսների առումով դա միլիարդներ է, մենք դրա տակից դուրս չենք գալու, բայց իրենք թե չգիտեմ, փող են լվանում, փող են ծախսում, մի տվյալ ասեմ։ Ուրեմն միայն ակադեմ քաղաքի տրանսպորտային այդ լոգիստիկ խնդիրները ուսումնասիրելու համար Հայաստանի բյուջեից գնացել է 300,000 եվրո գումար։ Այսինքն, եթե մի հատ խելոք տրանսպորտնիկ կամ ինժեներ 3 հոգյանոց խումբ նստեր այդ բաները լուծելու, մի շաբաթվա մեջ կամ մի ամսվա մեջ ամեն մեկին 1000 դոլար աշխատավարձ տալով կարող էր լոգիստիկ խնդիրներ, այսինքն ավտոբուսներ որտեղից գնան, ինչ տրանսպորտ աշխատի, ոնց գնա, ասենք թե ծրագիր իրականացվում է։ 300,000 եվրո դուք տալիս եք այդ մի փոքր խնդիրը լուծելու համար։ Դրա դեմոգրաֆիկ վտանգավորությունը, տեսեք, եթե այս ծրագիրը Աստված չանելի իրականացավ, Գորիսի, Գավառի, Վանաձորի, Գյումրի բոլոր բարձրագույն ուսումնական հաստատությունները պետք է գան աշտարակ։